Օրերս Դուբայում կայացել է գործարար Սամվել Ալեքսանյանի «Որդու» գորի հարսանիքը։ Հարսանիքը նախատեսված էր դեռ սեպտեմբեր ամսին, սակայն պայմանավորված երկրում տիրող պատերազմական իրավիճակով հարսանիքը հետաձգվել էր։ Հետո ընտանիքը որոշել էր, որ հարսանիքը կկայանա Դուբայում, հատուկ չարթերային չվերթով օդանավեն վարձել և հյուրերով մեկնել Դուբայ։ Ալեքսանյանները ի տարբերություն իրենց ընտանիքի նախորդ հարսանիքներին որևէ կադր և տեսանյութ չեն հրապարակել համացանցով, նույնիսկ տեղեկություններ են պտտվում, որ գործարարի կինը շողերին են հատուկ զգուշացրել է բոլոր հյուրերին, որ որևէ կադր չհայտնվի համացանցով։ Ներկայացնում ենք հարսանեկան լուսանկարները։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։